Ողջույն սիրելի քույր եղբայրներ։ Այսօր նորից մի հարցի կպատասխանեմ, ամեն ինչ առաջ գաղութ կանենք, հետո կխոսենք այդ թեմայով։ Ամենակարող իմ Աստված, մենք շնորհակալ ենք քեզանից։ Մենք մեծարում ենք, փառավորում ենք քո սքանչելի անունը իմ հայր, որ ամբողջապես սեր է, որ ամբողջապես օրհնություն է, որ ամբողջապես հավիտենական կյանք է իմ Տեր, փառք քեզ։ Ամենակարող իմ Աստված, մենք ուզում ենք, որ դու ներկա լինես ամեն մեր խոսքերի մեջ, մեր մտքերը բաց անես իմ Տեր, մեր մտքերը լուսավորես քո Աստվածային Սուրբ Հոգիի լույսով իմ Տեր։ Շնորհակալ ենք այս ամենի համար։ Մեծարում ենք քո Սուրբ ու բարի անունը, Հայր Որդի եւ Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Ամեն։ Ես կարդամ հիմա հարցը սիրելիներ։ Տեսեք, մեկը այսպեսի մի շատ հետաքրքիր հարց է ուղղել կոնկրետ ինձի, ոչ թե Աստվածաշնչից, այլ ուղղակի ինձի։ Արկադի եղբայր, որ խնդրեմ, չեք ասի, դուք ինչպես եք ծոմ պահում։ Շնորհակալություն։ Խնդրում եմ, որ իմանա, թե ես ինչպես եմ ծոմ պահում։ Ես ծոմապահության մասին խոսացել եմ, սիրելի հարց տվող, սիրելի քույր եղբայրներ, նայեք տեսա ժապավենների մեջ, վերնագրերով գտնեք ծոմապահության մասին։ Տեսեք, ես ինչպես եմ ծոմ պահում։ Ես ծոմ եմ պահում, սիրելիներ, հոգևոր ձևով։ Հոգևոր է իմ ծոմը։ Տեսեք, ես առաջ ֆիզիկապես էի պահում ծոմ, առաջներում ֆիզիկապես էի պահում, այսինքն հաշ չէի ուտում, հաղորդությունից առաջ պարտադիր մենք հաշ չէինք ուտում, կամ առանցին ծոմեր էի վերցնում, երբ որ հոգսեր էի ունենում, ֆիզիկապես ծոմեր էի վերցնում, հաշ ջուր չէի ուտում, չէի խմում մի քանի օր, ասենք նշանակում է այսքան օր չուտել կամ չխմել։ Եվ դա ինձի օգնում էր, ասեմ ձեզ սիրելիներ, թե հոգևոր չէր այս ծոմ, մարմնավոր ծոմ էր, բայց դա ինձի օգնում էր, իսկ որն էր դրա օգուտը, սիրելի հարցնող, տեսեք, ես երբ որ ծոմ էի պահում այն ժամանակ, տանջվում էր իմ մարմինը, սովածություն էի ես զգում ու զսպում էի ինձի չէի ուտում, մանավանդ որ համեղ կերակուր էին ուտում, ես հիշում եմ մի օր 3 օր ծոմ պահեցի, արդեն թուլացել էի, 3 օր այդքան էլ շատ ժամանակ չի, բայց քանի որ ես հողերի վրա Հայաստանում ֆիզիկապես շատ էի աշխատում ու գալիս էի տուն ոչ ջուր, ոչ կերակուր էի ուտում, ու այդ շոկն էլ մի կողմից թուլանում էր, մարմինս լրիվ թուլանում էր։ Եվ այդ տանջանքի մեջ ինչն էր ինձ ստիպում, որ ես չուտեի, Աստծո խոսքը ծոմ եմ պահել, ծոմը լավ բան է, իր համար է, ինչ լսել էի եկեղեցուց, ես այդպես էի վարվում։ Ես իմ հասկացողությունը սեփական չունեի Աստվածաշնչից, որ ես հասկանայի ծոմը ինչ բան է։ Եղբայրներն ասում են, որ ծոմ պահես մարմինդ տկարանա, հոգիդ կզորանա։ Եվ ես տենց էի անում, իրոք իմ հոգին զորանում էր, ինչի համար, որտեվ ես մտածում էի, տանջվում է մարմինս, Տեր ջան, քո համար եմ անում, աղոթք եմ անում, ուշու միտքս Աստված հետ։ Հասկանում եք, բայց թե եւս նորից եմ կրկնում, այդ պահից դուրս, երբ որ ծոմը ավարտվում էր, հաց էի ուտում, նորից նույն մարդն էի ես։ Բայց հիմա հոգևոր ծոմը ես հասկանում եմ, թե ոնց եմ պահում։ Այդ ծոմը ես չեմ ասում սխալ է, պահեք սիրելիներ, եւ մարմնին է առողջություն։ Սպանում է հիվանդ բջիջներին, երբ որ մարդու օրգանիզմը երկար է սոված մնում։ Օգտակար է դա, ամեն տեսանկյունից էլ օգտակար է։ Մի քիչ առաջ որ ասեցի մտքի առումով էլ Աստծո հետ էս կապնվում, էլի օգտակար է։ Բայց ճշմարիտ ծոմը սա է սիրելիներ։ Տեսեք, քանի որ Աստվածաշունչը հնից անցավ նորի, գրից անցավ հոգու, մարմնավոր հավատացյալից անցում կատարվեց հոգևոր հավատացյալ, օրենքի տակ իշխանություն ունեցող ժողովուրդը անցան շնորհքի իշխանության տակ, այսինքն Քրիստոսի իշխանության տակ, ստեղ փոփոխություն կատարվեց արդեն։ Ստեղ փոփոխություն կատարվեց։ Իսկ քանի որ օրենքից փոխվեց, հիմի տեսեք, մարմնավոր ծոմը օրենքներ, չէ, օրենքով պահում էինք։ Մարմնավոր ծոմը, սիրելիներ, փոխվեց հոգևոր ծոմի։ Հոգևոր ծոմի։ Քանի որ մենք մարմնավոր չէինք ուտում, հոգևոր հասկանում ենք չուտելը ինչ է։ Ես խոսացել եմ նորից եմ կրկնում այդ մասին, ոնց որ կարկես կրկնողության պես է, բայց կասեմ, նայեք, Աստվածաշնչի խոսքը գրված է. եղբորդ մեղքագործեմ բարեմ մի տունդ մի թող։ Սա գրված է Աստվածաշնչի մեջ։ Հիմա քանի որ ես ծոմ եմ պահում, երբ որ ես հոգևոր ծոմ եմ պահում, այդ գիրը չեմ ուտում։ Չէ որ Աստվածաշնչի խոսքերը կերակուր են մարդու համար։ Հիսուսն ասեց, ես եմ ճշմարիտ հացը։ Իսկ Հիսուսը Աստվածաշնչի խոսքերն են։
Հիմի ես չեմ ուտում այդ խոսքը, իմ եղբորը, մեղ գործող եղբորը գլուխը կախ գալիս է, ես չեմ վռնդում իմ տնից։ Ծոմ եմ պահում, այդ խոսքը Աստվածաշնչից չեմ ուտում, սիրո հոգին իմ մեջ ապրում է, ես հոգևոր եմ կատարում դա։ Հոգև Աստվածաշնչյան այդ խոսքերը ես չեմ ուտում, որ պետք է եղբորդ վռնդեք։ Ես հիշում եմ Հայաստանում հայտարարություն էին արել ամբողջ եկեղեցիներում, մի հատ եղբայր կար, ինչ-որ վիճվել էին, կռվել էին, անհնազանդեր չգիտեմ, իրան ոչ թե միայն չէին բարևում, այլ եկեղեցի չէին թողում մտնի։ Ու իրան արգելում էին, որ շփվի որևիցե մեկի հետ, եկեղեցուց մեկի հետ։ Եվ եկեղեցում զգուշացել էին, բայց ես չէի կարողանում, ես ծոմ էի պահում, այդ խոսքերը ես չէի ուտում, գիտեի, որ այդ խոսքերի մեջ տակը սեր կա թարգված, այդ խոսքերը սպանում են, այդ եղբայրը առանց այդ հուսահատված, նեղված, եղբայրներից արհամարված, մի հատ էլ ես արհամարեմ, չէի կարեմ ես այդ անեի։ Ես ընդունում էի իրան, հասկանում եք, ծոմ էի պահում, այսինքն այն խոսքը, որ ասում է եղբորդ մին թունա, չէի ուտում այդ խոսքը։ Նույնը ես այսօր եմ վարվում, հիմա եմ վարվում, սիրելիներ, սիրո հոգիով ենք առաջնորդում, եթե սիրո հոգիով ենք առաջնորդում, նշանակում մենք Աստվածաշնչյան շատ տեղեր ծոմ ենք պահում, գրված է, սպանի քո թշնամուն, ես ծոմ եմ պահում այդ տեղը, չեմ սպանում իմ թշնամուն, հակառակը բարիով եմ գործում, բարի եմ անում իմ թշնամուն, հաց եմ տալի, ջուր եմ տալի իրան, իր գլխին կրակի կայծերը հավաքում, այսինքն ինքը սկսում է տանջվել, ինքը սկսում է վառվել իր արարքի համար, իր արածի համար սկսում է տանջվել ու ապաշխարության է գալի, Աստված ձգում է իրան, կանչում է իրան դեպի խոսքը։ Տեսեք, ստեղ ես մի հատ համար եմ հանե, թագավորած գլուխ, լավ, երկար է մի քիչ գրքից չեմ կարծած, ասեմ, ով կարծացել է կհասկանա, ով չէ, հիմա կարճ կասեմ։ Երրորդ թագավորած 21:9 գլխի մեջ գրված է, որ գրված է այն մասին, որ Հեզաբելը, կհիշեք, որ ես հեսա Նաբովթին, Նաբովթը ուներ մի հատ հողակտոր, Աքաբը ուզում էր վերցնել այդ հողակտորը, Նաբովթը չտվեց եւ տրտմեց Աքաբը, բայց Հեզաբելն ասեց ինչ ես տրտմում, հիմա ես քոնը հետ կբերեմ, հողամասը ընես կանեմ, որ ոչ թե հետ կբերեմ, ընես կանեմ, որ քոնը կլինի այդ հողամասը, անորեն ձևով։ Եվ Նաբովթին բռնեց, քաղաքից մի քանի սուտ վկաների վարձադրեց ու ասեց. «Ծոմ հրատարակեցեք քաղաքում ու քարկոծեք Նաբովթին։ Հրատարակեցեք ծոմ, այսինքն անորեն ձևով Նաբովթին պետքա քարկոծեին, Նաբովթ բնականով թարգմանվում է բերք։ Բերքատու մարդուն, այսինքն ես երբ որ հոգևոր գործերի մեջ շնորհք ունեմ, առաջանում եմ, նշանակում է ես բերքատու եմ, բերք եմ տալի ասում։ Եվ Նաբովթը բերքատու տես մի անձնավորություն էր, հոգևոր իմաստով եմ ես բացատրում, հոգևոր խորհրդով։ Եվ Հեզաբելը, որը նշանակում է անբնակ, Աքաբի ցանկությունը, անբնակ էր ինքը, հոգևոր Աստվածաշնչի մեջ չէր բնակվում, որ ինքը Աստված գրել է, որ անմեղ մարդուն մի քարկոծա, սուտ վկայություն մի արա։ Այդ խոսքերը Հեզաբելն ասեց, որ ծոմ հրատարակեցեք, այսինքն այդ խոսքերը մի օգտագործեք, մոռացեք, հանեք ձեր մտքից, մի կերեք այդ խոսքերով մի առաջնորդվեք, ծոմ հրատարակեցեք ու քարկոծեք Նաբովթին։ Սուտ վկաներ բերեցին, ծոմ հրատարակեցին ու քարկոծեցին, այսինքն ծոմի միտքը հասկացաք, չէ՞ սիրելիներ, որ գրված է, որ քո եղբորը անմեղ տեղը չզրպարտես, չատես, չսպանես, բայց իրանք այդ խոսքերը չկերան Աստվածաշնչից, ծոմ հրատարակեցին, թե չէ մարմնավոր ինչ կաստե Հեզաբելն ասեց, ծոմ հրատարակեցեք ու սպանեք, կարծես թե մարմնավորը անբանա, անմիտ մի բանա դուրս գալի, տեսեք, Զաքարիա 7-րդ գլուխ 5-ից 6-րդ խոսքերն էր կարդամ Ամերիկի շինության համար, Զաքարիա 7-րդ գլուխ 5-ից 6-րդ խոսքերը, տեսեք, ասիր այս երկրի բոլոր ժողովրդին և քահանաներին, թե երբ որ ծոմ էիք պահում և սուգ անում 5-րդ և 7-րդ ամիսները, ահա այս 70 տարին, միթե ինձ համար էիք ծոմ պահում, և երբ որ ուտում էիք, և երբ որ խմում էիք, միթե ձեզ համար չէիք ուտում և ձեզ համար խմում, տեսեք Աստված հանդիմանում է այս ժողովրդին, իր ժողովրդին, ասում է այդ որ ծոմ էիք պահում, միթե իմ համար էիք ծոմ պահում, այսինքն, երբ որ տեսնում ես եղբայրդ մեղավոր է,
ծոմ ես պահեմ իրան սիրելու համար, իրան աստծուն բերելու համար, այդ ծոմը Աստծու համար է, որ ես չարչարանք եմ, այսինքն չարչարանք ասելով որ աշխատանք եմ տանում, որ այս մի անձնավորությունը մահից կյանքի դառնա, դա Աստծու համար եմ ես անում։ Եվ ես ծոմ եմ պահում, որ այդ մարդու մեղքերին չնայեմ, աշխարհի մեջ է, մեղավոր է, քարոզում եմ, որ ինքը գա։ Հասկանում եք, իսկ ստեղ Աստված ասում է, միթե իմ համար էիք անում դա, չէ որ ձեր համար էիք անում, ձեր եկեղեցին շատացնելու համար ծոմ էիք պահում։ Այսինքն վարքաբեկը մեկ են մի եկեղեցուն, ձեր եկեղեցուն գովում եք, որ բերեք ձեր եկեղեցին։ Վարքաբեկելը չէիք ուտում, որ չի կարելի վարքաբեկել, այն մյուս եկեղեցին, չի կարելի դատել, բայց դուք դատում եք ուրիշներին, որպեսզի բերեիք ձեր եկեղեցին շատացնեիք։ Ծոմ եք պահում Աստվածաշնչյան այն խոսքը, որ ավելի լավ տեսեք, լիքը բաներ կա, էլի որ մենք Աստվածաշնչյան խոսքերը, երբ որ գրված է, սա գիր է։ Այս գիրը սպանում է սիրելիներ, եւ մենք որը որ սպանում է, պետքա ծոմ պահենք։ Եվ հոգևորը, որը ապրեցնում է, այդ հոգևորը պետքա հրատարակենք։ Ծոմ հասկացողությունը։ Ստեղ հանդիման է խիստ ժողովրդին, այս ժողովրդին, որ ասում են, միթե իմ համար էիք ծոմ պահում, այն որ ուտում խմում էիք, միթե իմ համար էիք ուտում խմում։ Աստվածաշունչը որ կարդում էիք, աղոթք էիք անում, ուրախանում էիք, միթե իմ համար էիք անում, ձեր համար էիք անում։ Այսինքն ձեր ուրախությունն էր ձեր աշխարհիկ, ձեր տեսանելի երևույթով ձեր եկամուտը, հարստությունը, եկեղեցու շատությունը, ձեր փառահեղությունը, չգիտեմ ինչը, դրա համար եք ուտում ու խմում։ Այսօր շատ մարդիկ կան քարոզ են անում, որ մենք Աստծո որդիներ ենք, մենք պետք է սենց անենք, այդ իրանց համար են ծոմ պահում, Աստծո համար չեն պահում։ Որ իրանք պետք է մարմնավոր ծոմ է սա, սիրելիներ, հասկացեք իմաստը, խորությունը սրա։ Որ ամենայն հեզությամբ, ամենայն խոնարհությամբ պահող մարդը, ներողամտությամբ, սիրով լցված մարդը Աստծու համար է միշտ ծոմ պահում։ Իսկ երկրավոր մտածող, երկրավոր իր մասին գիրացող մարդը իր համար է ծոմ պահում, իր համար է ուտում խմում։ Ոնց կարդամ, որ իրան օգուտ է, հա, ես իշտեղը չէ, ինձ ձեր չի տալի, չեմ ուզում, ես մյուսն է կարդամ, տեղեր են հանում, որ իրան է օգտակար, իրան է օգուտ։ Ես գիտեմ մարդկանց, որ անընդհատ նույն բանն են կրկնում, ամբողջ Աստվածաշնչից տեղ կա, որ ընդհանրապես այդ 50 տարի եկեղեցին գոյություն ունի, 50 տարում մի անգամ չեն կարդաց այդ տեղը։ Մի խոսքով, լավ, մի խոսքով։ Եվ 9-րդ գլուխ 19-ն էլ կարդամ այս նույն խոսքի, նույն Զաքարիայի մարգարեության։ Ես տեղ խառնեցի։ Լավ, ժամանակի առումով ես կարդամ սիրելիներ Գործք առաքելոց 14-րդ գլուխ 22-րդ խոսքը։ Գործք առաքելոց 14-րդ գլուխ 22-րդ խոսքը, տեսեք, նրանց ամեն մեկ եկեղեցիների համար երեսներ ձեռնադրեցին, աղոթք արին, ծոմ պահելով եւ նրանց հանձնեցին այն Տիրոջը, որին հավատացել էին։ Նրանք եկեղեցիներում ծոմ պահեցին, երեսներ ձեռնադրելուց ծոմ պահեցին ու կարգեցին եկեղեցիների վրա։ Տեսեք, երբ որ ես այսօր Աստվածաշունչն ասում է, որ պետք է երեցը կամ հովիվը լինի սուրբ, անառատ, մեկ կնոջ այր, դաստիարակված երեխաներ ունենա եւ այլ, ագահ չլինի, կռվարար չլինի եւ այլ, փողասեր չլինի։ Եվ այդ հատկություններից իմ մեջ կա, ոնց է լինի երբեմն տեսնում եմ, որ ես բարկանում եմ իմ երեխեքի վրան կամ իշոր մեկի վրան, պահալնում, չկա մի հատ երեց այսօր մի խոսքով հովիվ, որ այդքանը սուրբ ու անառատ իր մեջ լինի, ինքը ունենա դրանք։ Ինքը միշտ խախտում է դրանք, միշտ ստացվում է խախտում որպես մարդ։ Դրա համար առաքյալն ասում է ծոմ պահեք։ Ծոմ պահեք, ինքը քանի որ չի սիրում այդ բարկությունը, բայց ստացվում է պահի տակ բարկանում է, իր երեխան չարություն արեց, իր ասած խոսքը չլսեց, բարկանում է։ Ծոմ պահեք, այդ բարկություն մի համարեք։ Մի կերեք այդ կերակուրը Աստվածաշնչյան։ Եթե ուտեն այդ կերակուրը ծոմ չպահեն, երես չեն կարգի, երես չի լինի երկրի վրա, ոչ մի եկեղեցիներում հովիվներ երեսներ չեն դնի, որտեղ բոլորն էլ ունեն թերություններ, որի համար պետքա ծոմ պահվի։ Ահա թե ես ոնց եմ ծոմ պահում, սիրելի քույրեր եւ եղբայրներ, սիրելի հաշտվող, ես ջանք եմ անում, ես տիպում եմ ինձի, որ ես ծոմ պահեմ ամեն բարիության, արդարության համար։
Այսինքն Աստծո համար եմ ես ուզում ծոմ պահեմ, ոչ թե իմ համար, իմ բաղձանքը կատարելու համար, իմ ցանկությունը կատարելու համար։ Մարդիկ ծոմ են պահում, որ եսի ինչը հաջողվի իրանց, որ եսի ինչը լինի։ Ես ծոմ եմ պահում Աստծո համար, մարդկանց հոգիների փրկության համար ես ծոմ եմ պահում։ Այսօր մի հոգի զանգել է ինձ առավոտ շուտ ժամը 7-ին, հələ քնած էի, չէի արթնացել։ Մի հոգի զանգել է ինձ, մի հատ եղբայր։ Հարց տալի, 100 անգամ էլ ասես կներես, որ առավոտ շուտ եմ զանգել, ես չկարեցա համբերեի, սպասեի բաներներ, ինձ հետաքրեց այս հարցը։ Ուրախությունից սիրտս ցնծում էր, իրիկունը շատ ուշ էի քնել։ Ես պետքա քնեի մինչև 8-9 երևի, լավ էլի շատ, բայց 7 հələ չկար։ Զանգեց ինքը ես ուրախացա այդ մարդու այն հոգևոր, որ ինքը այս կյանքը չի համարում։ Առավոտ շուտ է կան հանգստացնեմ կամ եսի այնքան էր լցված, այնքան էր ինքը ցանկությամբ լցված, որ այդ հարցի պատասխանն իմանա, որ զանգել էր ինձի։ Ես շատ ուրախացա դրա համար, սիրելիներ։ Ես շատ ուրախացա։ Ծոմապահությունը, սիրելիներ, ծոմապահությունը ներել, համբերել, խոնարհվել, սիրել եւ այլը։ Սա է Աստծո իսկական ու ճշմարիտ ծոմը։ Վարվեք բոլորդ էլ տենց։ Ձեր ամեն ինչը կհաջողվի, ձեր գործերը կհաջողվի, ներսի աշխարհը հաջողակ կլինի։ Ինձի պետք չի դրսի աշխարհով ես թակավորնեմ, աշխարհը տիրեմ, բայց կորեմ ես։ Հավիդենական կյանքը չժառանգեմ, որտեղ այս աշխարհն էլ երկին էլ ակնթարթի պես կանցնի կետ։ Ինձի պետք է այդ ակնթարթը շուկը ես փոխեմ իսկականի հետ, հավիդենականի հետ։ Նույնն էլ ձեզ արհամարեք էտի։ Երկրի վրա ապրեք հանգիստ, ով չի ուզում, որ մի քիչ հանգիստ խաղաղ ուրախ լինի։ Բայց երբ որ գալիս է Աստծո պահը, դու ընտրա չարչարանքը, այսինքն ընտրա ծոմը, այսինքն ընտրա, որ այս դիմացինդ փրկվի, իսկ դիմացինդ փրկվելու համար քո զոհն է պետք։ Քրիստոսի զոհն էր, որ փրկեց աշխարհին։ Քրիստոսի չարչարանքն էր, որ փրկեց աշխարհին, Քրիստոսի արյունն էր, որ փրկեց մաքրեց լվաց մեր մեղքերը։ Նույնը ես պետք է անեմ այս դիմացինի համար։ Ոչ թե արեք, ապաշխարեք ու փրկվեք, արեք, չես գալեմ թող գնա, էսի ծոմ չի, ապաշխարություն չի սա։ Հասկացեք միտքս իրեններ, հոգևոր եւ մարմնավորի միտք։ Ես սենց եմ ծոմ պահում, սիրելի քուրս, սիրելի եղբայրս, խորհուրդ կտամ, որ դուք էլ բոլորդ էլ այս ձև։ Սկզբից հոգևոր պահեք, մարմնավորը պահեք, չպահեք, այդքան էլ էական չի։ Եթե եկեղեցում ընդունված է սովորություն կա, պահեք մարմնավոր նաեւ։ Եթե չէ, հոգևոր ծոմը պարտադիր ու կարեւոր է։ Այլապես կռվի ու վեճի մեջ կլնենք մենք բոլորի հետ։ Այսքան ամենքի շինության համար եղեք օրհնված, զորացած Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։